Հայրենակիցներ, մենք պայքարի մեջ ենք։ Այս պայքարը երեկ չի սկսել, ու վաղը չի վերջանալու։ Սա պայքար է լույսի համար, նորի համար։ Սա թարմության պայքար է, պայքար է բայց դաշտում, ուղիղ մեջտեղում կանգնած, պայքար բոլոր ուղղություններով, բաց ճակատով։ Սա նաև տեսակի պայքար է, պատկերացումների տարբերության պայքար է։ Վստահ եմ, այս պայքարը որևէ մեկի դեմ չէ, բոլորի համար է, որովհետև մարդկանց նորովի վերաբերվելու, ապագային նայելու թարմ պատկերացումների համար պայքարելու է միայն, որ հնարավոր կլինի սեփական երկրում, սեփական կյանքից ու ինքնաիրացման հնարավորություններից գոհ հասարակություն կայացնել, կայացնել բոլորի համար։ Հետևաբար սա պայքար է բոլորի համար, անկախ այն բանից, թե նրանք ինչ դիրք են այսօր զբաղեցնում կամ ինչ քաղաքական ու հասարակական մոտեցումներ ունեն։ Թիմ 1 ընտրատարածքում ոչ լայնքով ու երկանքով մեկ ամիս շարունակ իմ ու իմ թիմակիցների վազքն ու թափած կրտնինքը, անկում գիշերներն ու բոլոր փորձությունները մի բան վկայեցին։ Արդյունքը միշտ գալիս է, ոչ մի պայքար անհետևանք չի անցնի, երբ նպատակները բարի են, իսկ հավատը հաստատուն։ Վաղ արտահայտման ինչպիսի ձևաչափ է ստանա այս պայքարը, դրանից բովանդակությունը միևնույն է չի փոխվելու։ Սա մեր դռան կանգնած նոր շունչն է, որի դեմը դուռ ու լուսամուտ գոցել այլևս չի լինի։ Հայաստանում այլևս ոտքի է կանգնած մի ամբողջ սերունդ, որը մի կողմից ունակ է աշխարհին ցուցադրել ցանկացած հարթակից, ցանկացած ամբիոնից, եթե պետք կլինի նույնիսկ այդ ամբիոնի վրա կանգնելով, թե որն է Հայաստանը, որն է հայ ժողովուրդը, իսկ եթե պետք է իր երկրի սեփական ներսում ցույց տալ որն է լույսը և որն է անթույլատրելին։ Մտածելուց, նատնացույց անելու հինն ու հնացածը դա մեր սերնդի խնդիրն է, և մենք պետք է այդ նորին, նորովի նայենք, այդ լույսը ներս կանչենք։ Եվ ուրեմն հրապարակում ենք, որ ասենք, բացեք դռները, լույսը Շեմին է, կեցեն նոր Հայաստան։ Ուհ։